Քիսներ ուզում եմ ձեզ դիմեմ հետևյալ հարցումով ես կարծում եմ բոլորս հասկացանք որ այս պարոնը մեզ վերջնագիր է ներկայացրել բացահայտ պարզ հայտարարեց արցախը իրեն պետք չի արցախը մենք հանձնել ենք դեռ ես չգիտեմ իր պատկերացմամբ երբ եւ մենք պետք է Harmarveng, այն իրավիճակին, որը ինքն է ձևավորում. Ես հիմա հարց եմ տալիս. Մենք պետք է harmarveng? Մենք պետք է հասկանանք հետևյալը. Ոնց է նա բթացնում մեր ժողովրդի մի հատվածին. Բթացնում է ուղղակի. Կտոր-կտոր հայրենիքի մասերը հանձնելով վարժեցնում է. Ոչ թե սովորեցնում, վարժեցնում է, որ այդպես էլ պետք է լինի. Այդ գիտեք ինչ է ինձ հիշեցնում, են կոնցենտրացիոն ճամբարներ կային, որ տալիս էին 100 գրամ հաց, ասում էին գնա ու ուրախացի, որ դու այսօր կարող ես ապրել, այ վաղը քեզ 120 գրամ կտանք, որովհետև դու քեզ լավ պահեցիր, հիմա սա մեզ այդպես է ուզում հարմարեցնել, և այս է իրավիճակը, որը մեզ թելադրում է ուրիշ քայլերի արդեն դիմել. Մենք պետությունը կորցնելու որևէ իրավունքը չունենք։ Որևէ իրավունքը չունենք մոռանալու, որ մենք այն ազգն ենք, որը միշտ կարողացել է ամենածանրագույն վիճակից դուրս գալ և նորից վերականգնվել և կարողացել է նոր էջեր բացանել իր պատմության մեջ։ Ուրեմն մենք այսօր հայտարարում ենք իլուր բոլորին։ Կապ չունի այսօր ինչքան ենք մենք այստեղ հավաքված։ Մենք պատասխանատու ենք մեր երկրի ապագայի համար եւ դրա համար հաշվի առնելով որ այսօրվա իշխանություն կոչված է ինքը թույլ է տալիս որ մեր թշնամին ամեն անգամ ծաղրի մեր ժողովրդին ամեն անգամ հարցակվի եւ կտոր-կտոր տանի մեր հայրենիքից մենք պետք է մենք իրավունք չունենք հանդուրժելու այդպիսի իշխանությանը ուստի ձևավորելու ենք, սկսում ենք այդ պրոցեսը, այդ գործընթացը, ձևավորել նոր ժամանակավոր հակաճգնաժամային կառավարություն։ Եվ այս կառավարության վերաբերյալ բոլոր, թե ինչպես է պետք այլընտրանքային ծրագիր իրականացնել, մենք ձեզ հաջորդ ամեն հավաքին պետք է ներկայացնենք, մենք պետք է ձեզ հավանության արժանացնենք, ձեր հավանության արժանացնենք, այն ամենը ինչ որ պետք պատկերացնում ենք ապագայում անելու, դրա համար նաև այս տուփը դրեցինք, որ դուք նույնպես առաջարկեք, ինչ է պետք անել, ինչպես է պետք անել, առաջինը այո, բայց որպեսի ժողովուրդը հասկանա, ովքեր են նրանք, որ պատասխանատվություն են վերցնելու այս իրավիճակում, և կարողանալու են փոխել այս ճանապարհը, ուրեմն դրա համար մենք հիմա այո պետք է ձևավորենք այդ այլընտրանքային հակաճգնաժամային ծրագիր ունեցող կառավարությունը, դրանք պետք է լինեն կառավարության կազմում արեստավարժ մարդիկ, այն մարդիկ, որոնք կարող են նաև պատասխանատվություն վերցնել, փոխել այն համակարգը, որը գործում է Հանրապետությունում արդեն 30 քանի տարի։ Այս համակարգը նույնն է, և այս համակարգով երևի թե մենք երբևիցե չեն կարող գալ հաջողության։ Ուրեմն առաջնային խնդիրը, ինչպիսի համակարգ պիտի ձևավորվի մեր հայրենիքում, մեկ, երկրորդ, ինչպիսի անվտանգության համակարգ պիտի ձևավորվի, ազգային անվտանգությունը պետք է ապահովվի և դրա համար ինչպիսի քայլեր են անհրաժեշտ, որ դաշնակից պետությունների հետ, ինչպիսի հարաբերություններ ձևավորելով, հայությունը միավորելով, նրա բոլոր կարողությունները են թույլ տվեք ասելու, մենք շատ մեծ բերք ունենք հավաքելու հայության այս փյուրքի հետ կապված, բոլորը ունեն այդ հնարավորությունը, մտավոր ներուժը ամենահզոր մեր սեփականությունն է, որը մենք ունենք։
Ուրեմն այս ամենը պետք է պարզապես վերել նրան, որ լինեն մարդիկ, որոնք հակված են ազգային միասնություն ապահովելու։ Պետք է լինեն ղեկավարներ, որոնք ուզում են, որպեսզի Հայաստանը նորից ոտքի կանգնի եւ չի ենթարկվի։ Տեսեք, Ստրուկի քաղաքականություն է Վարոն Նիկոլը։ Ստրուկի Ալիևը ինչ որ ասում է, նա էլ անում է։ Եվ այդ պարագայում մենք ենք ստիպած ուրեմն լսելու նրան եւ դնա ստերը ամեն անգամ պարզաբանելու ժողովրդի առջեւ։ Ես չգիտեմ որևէ մի պետության ղեկավար, որ առավոտյան մի բան ասի, օրվա կեսին երկրորդը, երեկոյան լրիվ հակառակը։ Չկա այդպիսի պետության ղեկավար։ Չկա պետության ղեկավար, որը կանգնի ասի, թե Արցախը դուք եք հանձնել վաղուց, դրանք նախկինները։ Երբ որ ասում են Բանդրիջան սկզբունքներ, ես ուզում եմ, որ դա մի փոքր պարզաբանում տամ։ Եթե անգամ մեր կուսակցությունները առանձնապես ոգևորված չէր այդ սկզբունքներից, բայց չի վավերացվել այդ փաստաթուղթը, ինչ որ հիմա ինքը ասում է, սուտ է, բացարձակ, այս փաստաթուղթը չի վավերացվել։ Ուրեմն մեզ մեզ համար կարևոր է, որ ժողովուրդը հասկանա, ոչ թե հավատա նրա ասացներին, այլ իմանա իրական վիճակը ինչպիսին է։ Եվ Արցախի ճանաչելը Ադրբեջանի կազմում նրա իրավասության մեջ չի։ Եթե դու չես ընդունում, որ դու Արցախի ներկայացիչն ես և չես պաշտպանում քո քաղաքացիների շահերը, դու որևէ իրավունքը չունես ճանաչելու Արցախը Ադրբեջանի կազմում։ Դու ով ես? Ոչ ազգային ժողովը իրավունք ունի դա անելու, ոչ առավել ևս որևէ մի անձ։ Ուրեմն միայն ու միայն Արցախի ժողովուրդը, հայությունը, իր բնորանում բնակվող հայության մի մասը իրավասու է անել այն, ինչ որ իր ճակատագրի հետ է կապված։ Նա ինքը իր անկախությունը հրճակել է, ձեռք է բերել և պատերազմում և ընդհանրապես իրավական ճանապարհով։ Ուստի մենք հիմա ևս մեկ անգամ պետք է հաստատենք հետևյալը։ Մեր ազգը, մեր ժողովուրդը պետք է հավաքագրի իր բոլոր ուժերը, որպեսզի թույլ չտա այսպիսի դավաճանական քայլեր։ Եվ մեր հայրենակիցները Արցախում պետք է համոզված լինեն, որ մենք բոլորս պաշտպանելու ենք նրանց իրավունքները, նրանց ինքնորոշման իրավունքը։ Եվ դրա համար պետք է միասնական լինել։ Եվ դրա համար ենք մենք ամեն անգամ ասում, միասին եկեք լուծենք բոլոր հարցերը։ Խնդիրը շատ պարզ է, եթե այստեղ հավաքվածներս, բոլորս, կարողանանք մեզ հետ միասին հաջորդ հավաքին բերել ևս 5, ևս 10 հոգու, և կարողանանք այսպես մեր կազմը ավելի ստվար դարձնել, ավելի ամուր, ավելի այնպիսին, որը որ կարող է արդեն ասել, պահանջ դնել։ Դրա մենք ինչու ենք այսօր հայտարարում, որ մենք սկսելու ենք այդ գործընթացը։ Մեկ ամսից ավելը մենք ասել ենք ինքնակամ հրաժարական տուր։ Դրա համար, որ չի անում, դրա համար էլ մենք հիմա ձևավորում ենք այն կառավարության կազմը, որը պատրաստ կլինի ապահովել մեր ազգային անվտանգությունը, մեր պետության գոյությունը, և ցույց կտա բոլորին, որ կա այլ ընտրանք, կա այլ ճանապարհ։ Որպեսզի մեր միասնությունը ավելի ամուր լինի, մենք ուզում ենք ձեզ հետ միասին ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի համալիրի աստիճանների մոտ ժամը 11-ին բոլորս հավաքվենք և միասին գնանք հարգելու մեր նահատակների հիշատակը։ Համաձայն եք։ Մենք այս կարգախոսով միասին ապրիլի 24-ին ժամը 11-ին սպասում ենք ձեզ համալիրի ուրեմն աստիճանների մոտ։
Եվ հաջորդ հանրահավաքին ես կարող եմ ձեզ ասել, որ այո, մենք կներկայացնենք ապագա այդ կառավարության կարևորագույն գործնեության սկզբունքները։ Այսինքն, եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել. Առաջնային հարցը, ազգային անվտանգության համակարգը ինչպես պետք է ձևավորվի եւ ինչպես պետք է գործի։ Պաշտպանական բոլոր գործողությունները, ինչպիսի համակարգ, որպեսզի լինի իսկապես պաշտպանության նախարարություն։ Երրորդը, ինչպես պետք է ամբողջ ազգային այս միասնությունը ապահովել Սփյուռքի հետ համապատասխան ուրեմն գործունեությունը ծավալելով։ Այս երեք հիմնարար հարցի վերաբերյալ մենք հաջորդ հանրահավաքին ձեզ հետ կխոսենք, կքննարկենք եւ մենք պատրաստ ենք հաջորդին ավել քան առաջարկությունները ձեր ստանալ, քննարկել ձեզ հետ միասին։ Ինչ որ անելու ենք, միասին ենք անելու։ Դրա համար մեզ բոլորիս հաջողություն, միասնաբար գործնեություն եւ բոլորին արդեն ասացինք, ինչքան հնարավոր է ավելացնել մեր շարքերը։ Մեզ հետ միասին գործողները բոլորը կլինեն մեր ընկերները, մեր գործընկերները եւ մենք անպայման պետք է հասնենք հաջողության։ Չկասկածեք երբեք, նա Նիկոլն է սխալվել եւ Նիկոլն է սխալ։ Մենք ենք ճիշտ։ Այո։ Այո։ Մինչև հաջորդ հանդիպումը, հարգելի ներկայացուցիչներ։